Եվ այսպես ուշադրություն, պարտադիր դիտել այս տեսանյութը։ Շնորհակալություն, ես նախ միջև հարցիս անդրադառնալը կփորձեմ դիմել մեր ընդդիմության իրականում։ Արգելի ընդդիմություն, ես ձեզ եւս մեկ անգամ առաջարկում եմ երբեք ու ոչ մի պարագայում չանցնել կոռեկտության սահմանները ու բարեկարգության կարմիր գծերը։ Հակառակ դեպքում ես ձեզ վստահեցնում եմ, արձագանքը դրան ձեզ ընդհանրապես հաճելի չի լինելու, որովհետև այդ սահմաններն անցնելու պարագայում նորից եմ վստահեցնում ձեզ, դուք ընդհանրապես շահեկան դիրքում չեք գտնվում։ Ու շահեկան դիրքում չեք գտնվում այն կտրվածքից ելնելով, որ դալիճի այս հատվածում, մեր հատվածում նստած մարդիկ իրանց մանկուց ու ցայսօր իրանց հարցերը իրանք են սովոր լուծել, ընդհուպ միջև, երբ որ տղայական հարցերը եղել իրանք են լուծել, Բաքում կռիվ են արել, մի անգամ եղել է, ծեծվել են, մի անգամ եղել է, ծեծել է, ոչ մեկի փոխարեն պապայի ախրանիկները չեն գնացել ինչ որ մարդ ծեծել, ընդհուպ միջև չի եղել դեպք, որ ոչ մեկի համար պապան սպեցնազիս տղեր կուղարկի, որ իրա բալիկի կռվի հարցերը լուծեն, չի եղել տենց բան, այս մարդիկ սովոր են իրանց հարցերը ինքնուրույն լուծելու, այստեղ դուք շահեկան դիրքում չեք։ Ու նաև խնդրում եմ մի ստիպեք, որպեսզի մենք անդրադառնանք այս հարցերին, խլելով մեր ժամանակը բովանդակային հարցերից։ Հիմա հարցը սողում եմ Տիկին Ավանեսյանին, Տիկին Ավանեսյան, մի էսպիսի հարց, արդյոք կա նման դեպք նախարարության ենթակայության տակ գտնվող ԲԿ-ներում, որ բժիշկները աշխատում են, հերթապահում են 24 ժամ, առավոտյան 9-ից միջև հաջորդ օրը առավոտյան 9-ը, ու մի հատ էլ մնում են աշխատելու միջև երեկոյան 6-ը, նույն մարդը, որ աշխատի 32 ժամ, նման բան կա նախարարության ենթակա ԲԿ-ներում, թե չկա։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյան։ Մի քիչ առաջ այստեղ խոս գնաց զիջումների հետ կապված, հարց հնչեց, բայց ինքն ենք մենք զիջում, այսինքն երևի թե նկատի ունենալով, որ այն ինչ պետք է անցնի մեր վերահսկողությունից Ադրբեջանին, այսպես թե այնպես մերը չէր, այս հայ իշխանության այն ինչ ասում են։ Այստեղ մենք զիջում ենք մեր դիրքը, մեր մարտավարական դիրքը ու թույլատրում ենք մեր պաշտպանությունը նախ եւ առաջ, ու հասկանալի չէ, թե դրա դիմաց ինչ ենք ստանում, այսինքն հասկանալի է, ոչինչ չենք ստանում, ինչ որ ոնց օթի մեջ խոստումներ, նույնիսկ պատգամավորներից կային, որ ասում էին, դե եթե բան չստանանք դրա դիմաց, ուրեմն կհայտնվենք տուպիկում։ Տուպիկում չէ, ավելի վատ վիճակում ենք հայտնվելու։ Իմ խորին համոզմամբ, եթե մենք զիջում ենք նախ անհասկանալի ինչ-որ պրոցեսի վրա, եթե դելիմիտացիա չի արվում, ինչի վրա է արվում դեմարկացիա, սա ուղղակի անհասկանալի է, ու եթե այս ամեն ինչը լիներ ինչ որտեղ հայելային սկզբունքով, այսինքն որտեղ որ իրանք են, այս դա միաժամանակ կարվում, մի գուցե ինչ որտեղ հասկանալի լիներ, բայց այս ամեն ինչ այս զորվան է, ուղղակի մենք հայտնվում ենք շատ ավելի թույլ ու վատ վիճակում։ Հիմա այս ամեն ինչի ֆոնին, որ գնում ենք ու մարդկանց ահաբեկում, ու ցավալիորեն նաև այնպես է ստացվել, որ պատերազմ հասկացողությունը միանգամից ասոցացվում է պարտության հետ, հիմա այս ամեն ինչից հետո, այս դիրքորոշումից հետո ինձ մոտ ուղղակի հարց է առաջանում. դուք այս երկրի վարչապետն եք, թե Ադրբեջանի անշարժ գույքի գործակալ։ Հարցում է ուղված կառավարության գլխին։ Պարոն Քոչյան, ես վստահ եմ, դուք հայերեն լեզվին տիրապետում եք և կարող եք տերմինները ճիշտ օգտագործել։ Խոսքը տրվում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Ուղղակի ես չեմ ուզում, էլի անձնական դաշտ։ Ինչ չի։ Լուսյան։ Ես էլ հետը։ Հիմա, հաջորդ հարցը, ինչ ենք մենք ստանում, մենք ստանում ենք պետական սահման, կա երկու տրամաբանություն, տրամաբանություն մեկ, որ մենք խոսվում է, այդ անվտանգային ճեղքը նախկինում էլ ասել ենք, որ կարող է լրացվել պետական սահման ունենալու դեպքում, և երբ որ ասում ենք, որ մեր անվտանգությունը պետք է հենվի այդ թվում
լեգիտիմության հիմքերի վրա պետք է հենվի լեգիտիմության հիմքերի վրա։ Լեգիտիմության հիմքերի վրա մենք պետք է ունենանք պետական սահման։ Եվ բնականաբար Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը պաշտպանելը, վերականգնելը, այդ թվում կառավարության օրակարգում է։ Չի կարող չլինել կառավարության օրակարգում։ Արձագանք։ Ախեր խնդիրը նրանում է, ինչ որ մենք անընդհատ ասում ենք, որ այդ նույն մոտեցումը այս ձեր կողմից, կառավարության կողմից, սենց այն ինչ որ ասում եք, հա, փոխզիջումային մոտեցումը, չի կիսում մյուս երկիրը, դրա համար մենք միշտ կանգնում ենք մի իրավիճակի առջև, երբ լսում ենք, որ Հայաստանից հնչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելը, կոնկրետ քառակուսի կիլոմետրներ նշելը, բայց հակառակը չենք ստանում։ Խոսքը նրանում է, որ մենք տալիս ենք անընդհատ, տալիս ենք, այսինքն դուք ձեր իշխանությունը։ Ու դիմացը չենք ստանում, ու հակառակը այն կոչերը, որոնք գալիս է Ադրբեջանից, շատ մտահոգիչ են։ Ու այստեղ, բայց չնայած դրան, մեկա մենք զիջում ենք։ Փողզիջում, իհարկե, միշտ փողզիջման տրամաբանության մեջ շատ բան կարող ալնել, բայց մենք տեսնենք, որ դա այդպես չի աշխատում։ Հենց դրանից էլ իմ հարցը առաջացել է։ Պետք է պարզաբանվի, ինչն ենք զիջում։ Եվ էլի եմ ասում, չեմ հոգնի ասել, որ սա Հայաստանի Հանրապետությունն է, եւ ես Հայաստանի Հանրապետության վարչապետն եմ, եւ պայմանավորվածությունը, որ արձանագրվել է միջազգային մակարդակում, որ Հայաստանը եւ Ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունը պետք է ճանաչեն։ Սա 1991 թվականի Ալմաթայի հռչակագրի հիման վրա Հայաստանի Հանրապետության տարածքի ուրվագիծն է։ Սա Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքն է, և Հայաստանի Հանրապետությունը չի պատրաստվում որևէ մեկին Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածք զիջի։ Ես կարծում եմ, որ սա պետք է շատ հստակ լինի բոլորի համար։ Այո, մենք ասում ենք, որ Հայաստանի Հանրապետության տարածքներ կան, որոնք գտնվում են օկուպացիայի տակ, և այս ձևակերպմամբ արդեն ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի որևէ մի հատված Հայաստանի Հանրապետության կառավարությունը չի պատրաստվում որևէ մեկին զիջել։ Շնորհակալություն։ Ներություն։ Պարոն Դարնելյան, երբ որ ձեր քաղաքական ուժի գլխի տղան ասեց, հարց տվեց, ես ներություն հանգստացի, որ ես հստակ Ներություն։ Հարգելի գործընկերներ, հարգելի գործընկերներ, լրեք։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ հասկանամ մեր ընդդիմությունը կամ կոնկրետ անձը գլուխ բարից վատ զգաց, թե տղա բարից վատ զգաց։ Եթե գլխի տղան չի, թող հայտարի, որ գլխի տղան չի։ Ինչն է պրոբլեմը։ Լսեք։ Լսեք, ես նախորդ անգամ էլ
գլխի փոքրիկ տղային խորհուրդ տվեցի։ Ասի քեզ պահի պատշաճ։ Պարոն Քոչարյան, հակառակ դեպքում գիտեք թե ինչ արնելու։ Դու ես սուս մնա։ Ասում եմ, ես գլխի փոքրիկ տղային զգուշացրի, որ պատշաճ պահի քեզ հակառակ դեպքում գիտես ինչ ալ լինելու։ Հիմա հանդարտվեցինք։